Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այսօր քննարկման է դվում ազգային ժողովի լիագումար նիստում գրկելու սահմանազատման եւ սահմանագծման հիմնակ խնդիրները հարցով հարցը, որը որ բացրաձայնել է Հայաստան խմբակցությունը։ Անկասկած Հայաստանի Հանրապետությունում եւ Արցախում այսօր սահմանային տիրող իրավիճակը մտահոգություն է առաջացնում մեր ժողովրդի համար եւ հարցը ընդգրկելով բացի նրանից որ սահմանագծում եւ սահմանազատում հարցը հիմնախնդիրները մենք այսօր կարող ենք քննարկել հնարավորություն է ստեղծվում ունասիրել եւ քննարկել սահմանում տիրող այսօր իրավիճակը ես գտնեմ որ այն եզրակացությունը, որը որ տվել է գլխադասային հանձնաժողովը, բացասական եզրակացություն տալ, անընդունելի է մեր բոլորի համար, հատկապես Հայաստան խմբակցության համար, որովհետև 44 օրյա պատերազմում կրած պարտությունից, անհաջողություններից հետո այդ պարտությունների անհաջողությունների շարանը շարունակվում են եւ այն ամիջական անդրադարձ ունի նաեւ այն իրավիճակին, որը որ տիրում է այսօր սահմաններում։ Եվ լսումներ կազմակերպելով, ձգտելով նաև արտահերտ նիստ անցկացնել այս հարցով, մենք հնարավորություն ունեինք, որպեսզի նշեինք այն բոլոր արմիր գծերը, որը որ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախին։ Ոչ ոքի ասում, որ մենք չենք ձգտում խաղաղության եւ ոչ ոք չի ասում, որ մեկ օր սահմանները մեր հարևանների հետ չպետք է ճշտեն։ Այո, մեր հարևանների, այսինքն հակամարտող կողմը պետք է դառնա հարևան հանրապետություն։ Առաջին նախապայմանը դա է, որպեսզի ստեղծվեն համապատասխան խաղաղության պայմաններ եւ այդ ժամանակներում իրականացվի սահմանագծումը եւ սահմանազատումը։ Էլ չեմ ասում, որ Հայաստանի Հանրապետությունում սահմաններում տիրող իրավիճակը առանց մտածելու զորքերը պատերազմից հետո կանգնեցնելու պայմաններից հետ քաշելու պայմաններն են։ Մենք գտնում ենք, որ ժամանակավրեպ իրականացվող այս միջոցառումները լուրջ հարված կհասցնեն Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, լուրջ հարված կհասցնեն Արցախի Հանրապետության ինքնիշխանությանը եւ նաեւ Արցախի հերանակարը, Արցախի այսպես ինքնորոշման իր իսկ պատմական տարածքում իր հնարավորությունների վրա մեծ քար կնետվի։ Դրա համար առաջարկում եմ, որպեսզի նաեւ մեր բոլոր գործընկերներին քվեարկել հարցը մտցնելու լիագումար նիստ եւ իրականում քննարկելու մեր հանրությանը ներկայացնելու այն իրավիճակը, որը որ տիրում է այսօր սահմաններում։ Շնորհակալություն։